պատասխան եւ հակընդդեմ հրավեր են արվել մասնակցելու Աբելիկ Սանչեսի Թուրքիան տեղեկացող միջոցառումը, տեսնել թե ինչպես են մենք որպես պետություն խոսում աշխարհի, Թուրքիայի եւ առհասարակ ինչպես ենք մենք մասնակցում միջազգային գործընթացներին, ինչպիսին է հրաժարապատվությունը եւ իրական ինքնիշխանությունը։ Ես ուղղակի երկու շեշտադրում ուզում ավելացնել, տեսեք, հայոց ցեղասպանության ճանաչումը Հայաստանի կողմից դա ուղղակի ինքնանպատակ չէ, որ թվարկել այս երկրները ճանաչեցին եւ այլն, եւ դրա առնվազն որ դա ինքնանպատակ չէ, հետեւանն է, որ Հայաստանը բարձրացնում է ընդհանրապես ցեղասպանությունների դատապարտման խնդիրը, լինելով ուժեղ պետություն, ոչ թե մենք պետականազուրկ ազգ էինք եւ թղթե շերեֆի սինդրոմով տարբեր խորհրդարանների միջանցքներում ավերսում ենք ինչ-որ մարդկանց, ինչ-որ պատգամավորների, որ այդ հարցը բարձրացնեն, այլ կարևոր տարբերությունը սա է, մենք դառնում ենք պետության, ուժեղ պետության, գործող պետության, ուրեմն մակարդակով եւ անում ենք այն ժամանակ, երբ Շուշիում ծանծաղում է հայոց եռագույնը եւ բարձրացնում ենք այդ հարցը։ Եվ սա ոչ թե ինչ-որ ուղղակի խոսքեր էին, ուղղակի հերթապահ հայեր էին, այլ սրանք իրական արժանապատի հաշվարկված քաղաքականություն։ Մյուս հանգամանքը, որ հայոց ցեղասպանության ճանաչումը ինչ-որ մի բանի պետք է այլ մակարդակ տեղափոխվի, հա, օտար տերմինոլոգիա ասած level up պետք է լիներ, եւ այս փորձը, որ Հայաստանը դառնա լոկոմոտիվ ընդհանրապես ցեղասպանությունների դատապարտմանը, հենց այդ մակարդակի բարձրացման փոփոխության քայլերից մեկն է։ Բնականաբար ոչ մի թղթով, ոչ մի կոնվենցիայով ցեղասպանություններ հնարավոր չի կանխարգելել, ինչպես մենք տեսնում ենք, հիմա են Սիրիայում, Իրաքում եւ այլուր անդադար պետք է ունել ցեղասպանություններ, բայց աշխարհի մարդկության ուշադրություն դրան հրավիրելը եւ հրավիրողի կարգավիճակը կարևոր է։ Պարզ Արկոզյանը նշեց 2015-ի մասին, ես էլ ուզում եմ այդտեղ մի ձևակերպման անդրադառնալ Էրդողանի կողմից արված։ Տեսեք, նախ 2015-ը դա համահայկական հռչակագրի տարին է, դա միասնականության տարին է, եւ հայոց ցեղասպանության հետ կապված հայ ժողովուրդը տասնամյակներ հետո ցույց տվեց զարմանալի միասնականություն եւ կանգնած էր իր կողմը։ Երկու վերապարներ, տարբեր հարամանությունների լիդերներ, Հայաստանի Արցախի նախագահներ եւ այլն։ Սա միասնականության ուղերձ է, այն ինչ որ 2018-ից հետո սիստեմատիկ ոչնչացնում է, իսկ հիմա նաեւ եկեղեցու հետ կապված այդ միասնականության գաղափարի ոչնչացումն է տեղի ունենում։ Եվ այդ ուղերձը նաեւ ուրեմն ոչ թե ներհայկական է, այլև միջազգային, ու դրա հետ կապված Էրդողանի հայտարարություններից մեկն եմ ուզում ասել, որ նշում է, որ 2015 թվականի ապրիլին ես խնդրեցի Վլադիմիր Պուտինին չգնալ Երևան, չմասնակցել ապրիլի 24-ին այդ միջոցառմանը, բայց ցավոք նա ինձ չլսեց։ Սա Էրդողանի հայտարարությունն է, օֆիցիալ արված։ Եվ ամենավերջինը, եթե պետությունը թույլ է, նա փնտրում է իրեն խանգարող ինչ-որ բաներ։ Հիմա այսօրվա մեր պետության, այսինքն թե պետության իշխանությանը խանգարում է մեր հիշողությունը, խանգարում է մեր պատմությունը։ Եթե դու թույլ ես, անդադ ինչ-որ խանգարող հանգամանքների հիմնավորումներ պետք է փնտրես եւ դա թողարկես պրագմատիզմի դեպ, եթե մենք ցեղասպանության մասին չենք խոսում, դա պրագմատիզմ է, որ կառուցենք ինչ-որ հարաբերություններ սահմանը բացենք երրորդ երկրների քաղաքացիների համար, բայց իրականում դա այդպես չի, թույլ ես, դու գործող ես, դու քաղաքականություն եւ դիվանագիտություն արել իզոլու չես, դրա համար քեզ հիմա խանգարում է հիշողությունը, ցեղասպանությունը, Արարատները, եկեղեցի եւ բազմաթիվ այլ ու աշխարհում կան տարբեր պետություններ, որոնք բազմաթիվ խնդիրներ են իրար հետ ունեցել։ Հիմա շատ լավ օրինակ է Հունաստանը եւ Թուրքիան։ ՆԱՏՕ-ի դաշնակիցներ են, բայց երբևէ հնարավոր չի տեսնել, որ Հունաստանը ասի դե գիտեք հանուն պրագմատիզմի եկեք մոռանանք գույների ցեղասպանությունը, եկեք Ստամբուլը
չանվանենք Կոստանդնուպոլիս եւ եկեք չհիշենք թուրք-հունական պատմության համատեղ բազմաթիվ խնդիրներ։ Հետևաբար հիշողությունը եւ արժանապատվությունը դրանք այլ կատեգորիաներ են, քաղաքականությունը այլ, իսկ քաղաքականություն իրականացնելու անկարողությունն էլ արդեն միօրյուն է։ Մեր վերջին բանակոզի Մոզակյանի Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադի մարմնի անդամ եւ ազգային հաղթահարի առաջին տեղական աշխատող նաեւ երկար տարիներ ազգային ժողովի արտաքին կապերի հանձնաժողովը ղեկավարած մեր գործընկերոջը դրանով ասել Պարոն Շարմազանովը նշեց, որ ամբողջ պետությունը Սարգսյանի կառավարման տարիներին լծված էր նաեւ այս արտաքին այս խնդիրների լուծմանը, բայց ոչ միայն պետական լծակներն էին օգտագործում, այլ նաև կուսակցական դիվանագիտության, մասնավորապես ԵԺԿ բանաձևի լուծումը, որը տրիգեր էր մի շարք եվրոպական երկրների համար։ Նաև պարոն Զաքարյանին խնդրենք, ինչպես պարոն Շարմազանովը նշեց, Հայաստանի Հանրապետական Կուսակցության կառավարման տարիներին մեկնարկած ընդդեմ ցեղասպանություն հանցագործության գլոբալ ֆորումի վերաբերյալ աշխատանքները եւ իհարկե այս ամբողջ գործընթացի երևի կարևորագույն կետերից մեկը 100-րդ տարելիցի միջոցառումների շարքը, որով ոչ միայն հումանիստական տեսանկյունից ցեղասպանությունը դրվեց համաշխարհային տարվա հանդեսի վրա, այլ նաև իրավական, քաղաքական եւ պետությունների միջև հարաբերությունների տեսանկյունից։ Խնդրեմ պարոն Զաքարյան։ Շնորհակալություն, շնորհակալություն հայտնել բոլոր